Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Աշոտը չպետք ա մահանար, ամենալավ կերպարն էր, Րաֆֆի պատճառով մահացավ, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ապրի Լիլիթը, մորից հազար անգամ լավ տարավ վատ լուրը, լավ ապագա է սպասում։ Լիլիթ ջան, քեզ նայում, ինձ եմ հիշում հորս ողբերգական օրը, ինչ լավ կերտեցիր այս սգի դրվագը, աղջիկ ջան, տա կյանքում այդպիսի իրավիճակում չհայտնվես, վաղաժամ մահ լինի, ապրես աղջիկս, շատ տաղանդավոր ես։ Հայր կորցնելն անբուժելի ցավ է, վախ, երանի թե հնար լիներ նորից գրկել հայրիկիս։ Լիլիթի դերը շատ լավն էր, ծնող կորցնելն ամենադաժան բանն է էս կյանքում, երբ հայրդ կողքիդ չէ։ Վայ, էդքան խնդրեցինք, Աշոտին մի հանեք ֆիլմից, թող էստեղ խաղա, Լիլիթ, բավական ստացված է քեզ մոտ արտիստիզմը, բրավո, սկզբում մեկ այլ տեսք էր, հիմա ուրիշ։ Տենց սերիալ չկա, որ չմահացնեն, լավ էլի, առանց էն էլ կյանքը դաժան ա։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները։